şans bas vat. Norken kider nenen tez bas vat. Papanel o ayreni ki andore meknumen sana yusyan. Arçevum sare ruçana var. Arçevum yer kutari daş var. Togun akma erdu katak nere mezet linen andatar, andatar. Zimbol nerek mek, kaylum enk vasa. Uçenk nancum, şevo ayreri gömer. Mez nove zahtun, mez nove anfar. Բարև։ Այսօր վերջապես հանձնում ես արտապահությունդ։ Հա, այսօր կհանդիպենք դրսում։ Ես մի հատ գնամ ԿՊՊ, մոտս մարդ է եկել, էլի։ Հետո կգամ։ Լավ։ Դու ինչ գործ ունես դու։ Բարև։ Բարև։ Ես ուղղակի ուզում եի քեզ տեսնել։ Ռուսաստանից եկել ես, որ ինձ տեսնես։ Չէ։ Ուղղակի որ եկել էի, ասացի քեզ էլ տեսնեմ։ Ես գիտեի, որ ռոպորտից քեզ մի անգամից ծառայել են վերել։ Տեսար ինձ։ Հա։ Լևարի ճանապարհ։ Լևոն, խնդրում եմ, ես ուզում եմ, որ դու ինձ ներես, ես քո հանդեպ սխալ եմ վարվել։ Ես չեմ կարող անում առանց քեզ։ Արի ծառայ։ Եթե ես լուրջ եմ խոսում, դու միշտ կատակ ես անում։ Եկա ես ներել եմ քեզ, այդ ես չեմ կարող հոյդ լինել։ Հոյդ եմ ամբարձում, ես շշերը որդերից։ Դաղար իր լեծրան, տես տարբեր տեղերից եմ գտե, առովոտը անկողնուս մեջից եմ գտե, հետո զիբիլի մեջի։ Ամբարձում նորմալ բան ասա, բան հասկանա։ Minajjan kalli ese luglavo khne Aytaga kana ish kuzes era mena kanas tchudera Sam jana mi anangstatsi es pireke ishere yes em khne Minas yes kez asmam chkhmes dueli khonnes anum ha Հապ, ես սուելի չեմ խմե, ինչ եմ խմե, որ խմածը սաղի է, դերգուկում բան էր է։ Եղավ մինաս, եղավ։ Չնայես նրան, որ ընգերս ես, ես կեզ պաջելու եմ, մինաս։ Հապ չանես իչ կսես։ Հա, պաջելու եմ, մինաս։ Ես մի քանի գիշեր չքնեց իստեղ մնացի, որ դու չխմես, դու էլի քոնն ես անում, հա։ Չնես խեմ ներվայնանում, որ Հայերի մի ներվայնացի, ապճան, չի ներվայնանաս, դու լեմեզի պետք ես, մանավանդ բարին շատ ես պետք, ապճան։ Պաշտի հրամանատարի ժամանակավոր պաշտոնակատարն եմ, մինաս քեզ ոնց ուզեմ ընենց էլ կպաչեմ։ Ուզեմ կվազասնեմ, ուզեմ արտահերտ վերակարգ կտամ։ Արե, դա արտահերտ վերակարգի միտքը, ես վերջերս սկսել շատ դուրս գալ, է։ Նայի քո աղից ոնց եմ գալու, մինաս տղա։ Վերջ, էլ ոչ մի ճղայնանալ։ Սամ, Մինաս, դու դարնան ես զորամասի ամենան լավ ծառայող ավագ սերժանտը։ Բրելի եմ լավ ծառայող, աճան, բայց դե, սամ, Ավելքյա, ես եմ, ինձ մոտ, լսում եմ, պարոն մայոր Թովնել, Ավելքյան, Վաշտի հերթապահես, ինչ գործ ունես այստեղ։ Գնա մակրությանը հետևի, պարանների պարունակությունը ստուգի, որ ավելորդ բան չլինի։ Գալեմ ստուգեմ։ Ես այդ ամեն ինչին հետևում եմ, պարոն մայոր։ Այսօր հերթապահությունը որ ավարտես, դուք ինձ մոտ պետք է քեզ անձնարարություն տամ։ Այդ մենակ դու կարաս անես։ Լսում եմ, թույլ կտա գնալ։ Հա, բա ոնց, արդեն վաղուց թույլ եմ տվել։ Գնա։ Սեց երկու հատ արդայեր տրի տա։ Անա կատականը չի տա։ Հանի գիտես կատականելով ու դա։
Zorapa. Ha. Aper mi at beri akar ki maçana be. Ega. Aper. Hello tenak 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 ures ures ures. Hey, bir kod artar da girel. Borksey. Kim kes beyanat pastası? Pastanın kes samun el kod artar da da böyle. Hala böyle mi? Enge ese matko vansıle taveli. Dolma dikhandas ha? Ne çe sasa onçkar imin gere çi? Aveli la ve kese kezi kuda. Yusk merne mi? Herradet kaşestiz. Kele mi genas? Laf samun tanı. Ահա ճոջա Մինար ջան ի՞նչ կա ցավը տանեմ Էի ճապ քեզնիցա Մինար ջան ճիշտն ասած մի հատ գործով եմ զանգել ասեմ հետո քեֆ հալըդ կհարցնեմ էլի ախպեր Էս ձեր չորրորդ վարշտը մի հատ մրդո կա Ինքը մեր ընկերն է էլի տեղ լավն այ չնեղվի էլի Մինար ջան Արխի ենապ ստեղ ի՞նչ մարդ չի նեղվի կկանչեմ հետո խոսամ Հա էլի Մինար ջան Պրոբլեմ չկա Ահա ջան։ Բազիվ մի հատ ազատ ու գլավը գտա իմ մոտ։ Օֆ։ Էй, համարծում ջան։ Էս ինչ հոգնած ես։ Պարկի, պարկի, պարկի քնի էլի քո համար ուտեմ քեզ։ Քաչոյն ու ռիսկ ճանչես։ Մեծ աղբորս ընկերն է։ Մերդո ջան, ես քեզ էլ ձեր մնացած մալադոներին էլ հենց սկզբից սելեմ։ Եթե ինչ որ խնդիր կունենաք, առանց քաշվելու եկեք սեք։ Դու պրոբլեմ չունիք ստեղ։ Գնացեք ձեզ հիմա հավեսով ծառայեք։ Քնած համում։ Մելո։ Մելո ջան, Մուրադյանը քեզ կանչում է, Ջիգեր ջան։ Ահա։ Մելո ջան, ասում եմ Մուրադյանը քեզ կանչում է։ Գնամ ասեմ հեսա կգա։ Ահա։ Բա Մելո ջան։ Հիմա ասենք չի գալիս։ Ահա։ Ախր Մելո ջան, ոչ չէ, ցավ տանեմ, որ Մուրադյանը իմացավ քեզ գալիս, էլ երկու հատ արտահերտ կտա։ Կասի ես կանչում եմ, իսկ ինքը չի գալիս։ Արա դե գակու ջան, հիմա մարդը չի գալի, ի՞նչ ես ուզում այ ախպեր։ Արա հələ կայնի էլի, արա համո, պատաժդի։ Մելո ջան, Ջիգեր ջան, հիմա ասենք չես գալիս։ Ահա։ Լավ, ապա ո՞նց ասես։ Ես գիտեմ, Բշտեկյանը չի թողնի որ հանդիպենք։ Դե արի գնանք տենանք նորմալ է ամեն ինչ։ Չէ, ես պետք է լենային տենամ։ Դե լևոն հետո կտենաս էլի, արի, արի։ Շատ իրավ վրա եք կոմոտ։ Առաջվան կերույի։ Ես, չէ, հա։ Մոսկվայից եք։ Սովեցո Սա սիգիշ խեգ եմ ուտե տեղերս Արայ համբարձված, էլ արլ է Ովը Այ ուղեղի պացագա, ով է կեզի թույլ տվեք աս մտնիս տեղերս, արա Ի Ինչ ես կո տեղերս, դա, դու յախշ ես Վադ է ծոսի, կեշվել ես արա Բան կարցնեմ կեզի, ով է կեզի թողեք աս մտնիս տեղերս, այ պրոբլեմ Ես Մինասին հարցրել եմ, ինքը ասել է այո, գնա ու գրավոր քնի։ Եա այդ Մինասը ասել է, կասմետնից տեղերս, հա՞ ծո։ Այո։
Վատի ծույս երկրորդ վաշտը կշվել է այդ տղամյադիմ ռեստարտ եղել ծով։ Ի Էլ այլ դավայ։ Այբարդ գնա է։ Իտոքսեմ էլ այդ տղա վատես դու իտո։ Կարող է ուղեղդ միամիտ մերսի ծով։ Դավայ էլ այդ տղերն ավակի ռադեգիստից։ Բելո բշտիկյանը մտնում է վաշտը։ Դո լավ է։ Արա տղերն ավակի ու փասապուսը թավակի գնաստի։ Բաշ զգաց Ազատ Ազատ Պարոն մայորի հերթապահության ընդ Թողնել Արի տեսնենք ո՞նց է մաքրությունը Ես ինչա Ես ամակրություն պահպանել է, հա Աղիկյան։ Ժամը քանիսն է։ Ինչի՞ մինչև հիմա այս մարճակալը հավաքված չի։ Այդ նրանից է, որ դու տեղում չես, հերթապահը տեղում չի։ Պարոն մայոր չորը։ Թողնել։ Մուրադյան, ինձ բացատրի, ինչի՞ մինչև հիմա այս մարճակալը հավաքված չի։ Հիմա կճշտեմ, պարոն մայոր։ Ճշտելու ժամանակը վաղուց է անցել, Մուրադյան։ Ես ինչ ձև եք ծառայում, ես չեմ հասկանում։ Ձենանի հերթապա Աղեկյանին զրկել արձակումից Ես թույլ չեմ տա որ նման հերթապաները զորամասից դուրս գան Լսում եմ Թերությունները վերացրու արի ինձ մոտ Մուրադյան Լսում եմ Ես ինչ խայտառակություն է Դե Նինա ջան ես գնում եմ հրահանգավորման ստեղ կլինեմ։ Հա, էլի, նայ աշխատի հրահանգավորման ստեղ ես, էլի։ Որսենք ընձի հրահանգավորես, որ Էդոլ Վաշտի երթապապ դիանի։ Սուպասկու ձերը դինչը կնացատա, դու ինձ ինչը արդարտավիր։ Մինաս չան, դվերակարգա, էլի, կանոնի էլ ինչ հեղել։ Հեջ։ Հա, համել, սրանց հետո խմելուց առաջ, կհիշես, էլի, չես մորանա։ Հա, Մինաս ջան, լավ, ես գնամ, որ հետո այդ վերակարգիրից հետո դու պետք է հատուկ մարզումներ անես, հետո քեզ հատուկ առաջադրանքներ եմ տալու։ Շատ լավ եմ, ես դուրս գուկա։ Հետո ա։ Հետո տենց էլի։ Հարդ չկա կնա։ Մինաս ջան, դեք գնացի, դու չտխրես, դու մենակ չտխրես, դու դառնալու ես այս զորամասի լավագույն ավակ սերժանտը։ Ժեբիդով արդարդ կուտա մարդը։